հրաժարվում, որ այդ փոստումները պետք է կատարեն։ Այս նոր ընտրական օրենսգրքի նախագծի ուղղված շտապողականություն, այսինքն եթե հին ընտրական օրենսգրքը մեր ժամուկես առաջ ենք մենք ստացել վերջնական տարբերակը, այդ իսկ պատճառով որևէ մեկը չեր ասրել, ցանոթանա իրենք ընդունեցին եւ մենք պայմանավորվեցինք, որ նաեւ կարող է այդ 24 ժամյա ռեժիմը վերանայվի, որ առաջին երկու հերթով կարողանանք նորմալ քննարկում կազմակերպել։ Բարոյան, ասեմ, բայց կամուրջները չեք արում շարունակելու եք այդ։